Բաքվում բոյկոտված ելույթից իր հասցեին սպառնալիքներից ու թիկնապահներով շրջելուց հետո 4-րդ առավոտն է, որ ժառանգության ղեկավարն արթնանում է Երևանում։ Երեք օր Բաքվում էր Ասիայի քաղաքական կուսակցությունների կոնֆերանսին մասնակցելու համար։ Վերադարձից հետո առաջին անգամ է խոսում։ Դառնության մեջ իսկապես հայրենի հողի քաղցությունը մեկ-մեկ զգացվում է մարդու կյանքի ընթացքում։ Ռաֆի Հովանիսյանի այցը Բաքու տարբեր կերպ մեկնաբանեցին ոչ միայն Ադրբեջանում, այլև Հայաստանում, որոշ դեպքերում անգամ նույն տեսանկյունից։ Հովանիսյանը անվտանգության նկատառումով մենակ էր մեկնել Բաքու և այդ օրերին ոչ մի կապ չուներ Հայաստանի հետ։ Հայրենիքում նախկին արտգործնախարարին քննադատեցին հատկապես YouTube-ում հայտնված հարցազրույցի համար։ Այնինչ որ հայտնվեց առաջի օրը YouTube-ում, դա բազմաթիվ հարցազրույցները մի փոքր բադարիկ էր սոսկ։ Այդ հատվածում Ռաֆի Հովանիսյանը խոսում է ազատագրված տարածքներ փախստականների վերադարձի մասին, ոմանք համարեցին, որ ժառանգության ղեկավարը հակասում է ինքն իրեն, հետևելով մադրիդյան սկզբունքներին։ Հովանիսյանը պարզաբանում է, փախստականների վերադարձը չի բացառել, միայն եթե ընդունվի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունն ու տարածքային ամբողջականությունը։ Ես միշտ դեմ եմ եղել մադրիդյան սկզբունքներին։ Միջազգային համաժողովին առաջին ելույթը հենց Ռաֆի Հովանիսյանինն էր։ Նա փորձել է խոչընդոտել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ողջունող հռչակագրի ընդունումը, որը պետք է ընթերցվեր և կոնսենսուսով հաստատվեր կոնֆերանսի վերջին օրը։ Ռաֆիին, սակայն, ընդհատում են անկարգությամբ։ Բանաձևն ընթերցվում, բայց չի ընդունվում։ Հովանիսյանը դա նաև իր հաղթանակն է համարում, Բաքու մեկնելու համար էլ չի զղջում, ասում է, եթե նորից հրավեր լինի, սիրով կգնա։ Որտեղ հնարավոր է Հայաստանը պետությամբ, իշխանությամբ, ընդդիմությամբ, հասարակությամբ պետք է ներկա լինի, ոչ թե բացակա։ Իր թիմակիցների ու այլ ուժերի հանդիպումների մասին Հովանիսյանն իմացել է Բաքվից վերադառնալուց հետո։ Քաղաքական համագործակցությունները չի բացառում, բայց ընդհատակյա պայմանավորվածություններ չեն լինելու, միայն հրապարակային։ Ես դեմ չեմ, որ ցանկացած ուժի հետ, որը գրանցված է Հայաստանի Հանրապետությունում, հանդիպեմ եւ լսեմ իրենց տեսակետները եւ նաեւ ներկայացնեմ իմ տեսակետները։ Միասնական թեկնածուի շուրջ հավաքվելը Հովանիսյանը պարտություն է համարում, ոչ թե անձը, այլ գաղափարն է կարևորում։ Իր դիրքորոշումը հայտնելու համար նոր եզրույթ է հորինել՝ հավաքական թեկնածու, և պատրաստ է դառնալ դրա մի մասը։ Ցոլնե Միքայելյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։